Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր խոսելու ենք այն թեմայի մասին, թե ինչպես պետք է պահպանել առողջությունը աշնանը եւ խուսափել սեզոնային վարակներից։ Գիտեք, որ աշնան եւ գարնան ամիսներին, այդ փոփոխական, հա, եղանակների ամիսներին բավականին շատ են սեզոնային, այդ տվյալ սեզոնին համապատասխան շնչառական վարակները, եւ ես այսօր ուզում եմ ձեզ մի քանի պարզ ճշմարտությունների մասին հիշեցնել, եւ եթե կոմպլեքսային մոտենանք հարցին, կարող ենք բավականին օպտիմալ ձևով կանխարգելել վարակները, հարգելիներս, լավ, ինչից որ իհարկե շատերը շատ խուսափում ենք, նեղվում ենք երեխաների առումով հատկապես։ Նախ սկսենք նրանից, թե ինչու են այս սեզոնին առաջանում վարակներ, հարգելիներս։ Առաջինը այն պատճառով, որ օրգանիզմը ադապտացիոն այսպես շրջան է ապրում, այսինքն երկար ժամանակ չէ մենք տաք միջավայրում ենք գտնվել, ու հետո սկսում է եղանակը, այսինքն սկսում է արտաքին ջերմաստիճանը իջնի, ու օրգանիզմը պետքա ոնց որ հարմարվի արտաքին այդ փոփոխվող եղանակին, հա։ Դա պատճառը, որ որոշակի ոնց որ ասես վերակառուցում ա տեղ ունենում նաև իմունային համակարգում, հարգելիներս։ Սա մեկ պատճառ, այսինքն նոր ինչ-որ ադապտացիոն մեխանիզմներ պետք է գործարկվեն, հա, այս ընթացքում։ Երկրորդ պատճառն է նա, որ բնականաբար քամիների, հա, այդ հոսանքների պատճառով գալիս են տվյալ աշխարհագրական տարածք տարբեր, այո, վիրուսներ, վարակներ, որոնք որ օդակաթիլային եղանակներով են, եղանակով են փոխանցվում, ինչպես գիտեք։ Եվ երրորդ կարևոր պատճառը այն է, որ հիմնականում աշնան ամիսներին են երեխաները, չէ՞, մանկապարտեզ, դպրոց, ուսանողներ, այսինքն մեծ մաս այդ շարժման մեջ գտնվող մարդկանց հավաքվում է արցակուրդից հետո այսպես խմբերով ու փոխանակվում են միկրոբներով ու վիրուսներով։ Դա էլ եւս մեկ պատճառ, թե ինչու կարող է հաճախ սրանալ այս սեզոններին, հա, հատկապես աշնանը։ Եվ հիմա եկեք հասկանանք, ինչ կարելի է անել, հարգելիներս։ Ես մի քանի կանոն եմ դուրս գրել, որոնցից առաջինը անպայման ուզում եմ նշել հետեւյալը, որ մենք պետք է իրականում հանգստանանք ոչ թե ամռան ամիսներին, այլ պետք է լիարժեք հանգստանալ աշնան ամիսներին։ Խոսքը հանգստի մեկնելու մասին չի, այլ օրվա կտրվածքով հանգիստը ճիշտ կազմակերպելու մասին է, այսինքն այսինքն պետք է պարտադիր ուշադրություն դարձնել, թե դուք աշխատանքից հետո լիարժեք բավարար հանգստացաք, թե չէ, օրգանիզմը, հոգեկանը հանգիստ վիճակում ա գտնվում, թե չէ, որովհետև գիտեք, որ բազմիցս եմ ասել, որ մենք աշխատում ենք, ու այդպես էլ թույլ չենք տալիս օրգանիզմը լիարժեք հանգստանա, մենք հյուծում ենք մեզ պարզապես։ Այս կետի մեջ պարտադիր ուզում եմ մտցնել քնի հիգիենայի մասին ինֆորմացիան, որ հիշում ենք, չէ՞, որ պետք է պահպանենք նաև քնի հիգիենան, այսինքն քնենք լիարժեք 7-8 ժամ, ում ինչքանը բավական է, եւ աշխատենք քնել, աշխատենք արտնանել ամենուր նույն ժամին, եւ հետեւաբար նաև քնել նույն ժամին։ Քնելը լիարժեք ինչի է կարևոր, հատկապես աշնան ամիսներին, որովհետեւ քանի որ արևը արդեն քիչ է, ու մեր այդ հարմարվողական հորմոններն էլ հետեւաբար քիչ են, քնելու ժամանակ են արտադրվում այն հորմոնները, որոնք թույլ են տալիս մեզ առավել հարմարվել, մելատոնինը, սերոտոնինը, ու այդ պատճառով շատ-շատ կարևորում եմ քնի հիգիենայի պահպանում, հարգելիներս։ Եթե ձեզ հետաքրքիր լինի, քնի հիգիենայի մասին առանցին հոլովակ կանեմ։ Հաջորդ կարևոր կետը, որ ուզում եմ նշել, այն է, որ մենք, քանի որ տարված ենք այդ ամառային, հա, մենք մտածում ենք, որ միշտ դրսում տաք է լինում, քանի որ վերջին 3-4 ամիսը տաք է եղել ու ոչ մի այսպես վերնահագուստի կարիք չենք ունեցել, տանից դուրս են գալիս էլի առանց վերնահագուստ, առանց ինչ-որ հավելյալ հագուստ ունենալու, հա, ձեռքի տակ։ Ես պարտադիր ուզում եմ նշել, որ պետք է այս սեզոնին ոչինչ որ չեք կիրառի օրվա ընթացքում, բայց անպայման վերցրեք, որովհետև այս ամիսներին մեկ էլ տեսար օրվա կեսից սկսեց քամի շատ ուժեղ, անձրև, որը որ բնականաբար կհանգեցնի գերսառեցման օրգանիզմի, հա, եւ որպեսզի գերսառեցումից խուսափենք, այսինքն մենք շատ բարակ ենք հագնվել, ու հետո հանկարծ, ասենք, անձրև ու շատ ինտենսիվ քամի եղավ ջերմաստիճանը արտաքին միջավայրի իջավ, այդ դեպքում բնականաբար
օրգանիզմը կգերսարի ու այդ գերսարեցման պայմաններում հիանալի ձևով արագ բազմանում են վիրուսներն ու բակտերիաները հարգելիները, որովհետև օրգանիզմի դիմադրողականությունը կարող է այո մի քանի րոպե ընթացքում էլ այդ միջանցիկ քամիներից ընկնի։ Հա, այնպես որ չենք մոռանում հավելյալ հագուստների մասին։ Լավ հարգելիներս։ Շատ կարևորում եմ, որ այս սեզոնին մենք պարտադիր պետք է խմենք տաք հեղուկներ ու հատկապես հատապտուղներից ու մրգերից պատրաստված, այսպես ասած, թեյեր։ Ինչու՞, այս դեպքում մենք երկուսը մեկում գործ ենք անում։ Ձեզ եմ ներկայացնում իմ կողմից մշակած քաշի իջեցման սննդակարգը։ Հասանելի եւ պարզ մթերքների միջոցով կսնվեք շատ համեղ եւ չեք ենթարկվի ավելորդ սթրեսների։ 2-ից 6 կիլոգրամ քաշի իջեցում ընդամենը 7 օրում, եւ սա փաստում են արդեն սննդակարգը ձեռք բերած մարդիկ իրենց արդյունքներով։ Հիշեք հարգելիներս, սնունդը կարող է լինել դեղորայք, եթե ճիշտ է ընտրված։ Դե ինչ, մաղթում եմ բոլորիդ առողջություն։ Առաջինը, մենք անընդհատ տաք հեղուկով պատելով մեր շնչառական ուղիների մի հատվածը, բերանի խորոչը, թույլ չենք տալիս, որպեսզի անօգտակար բակտերիաները, առհասարակ մանրեները բազմանան հարգելիներս տաք պայմաններում, հա, բարձր ջերմաստիճանի պայմաններում։ Եվ երկրորդը մրգերի ու հատապտուղների թեյը նաև կլրացնի ձեր օրգանիզմը հավելի բազմաթիվ վիտամիններով, որը որ այս սեզոնին շատ կարևոր է իհարկե։ Հաջորդ կետը կնշեմ հետևյալը, որ մենք օգտվենք այս սեզոնի բարիքներից հարգելիներս։ Գիտենք, որ հիմնականում այս սեզոնին, հատկապես այս հայաստանյան կլիմա ունեցող երկրներում, սեզոնային մրգերը բանջարեղենը հենց աշնանն է, չէ, հասնում, այսպես ասած, եւ բաց չթողնենք առիթը ու շատ մեր ռացիոնում կիրառենք բանջարեղեն, գունավոր մրգեր, հատապտուղներ, որպեսզի օրգանիզմը լցնենք վիտամիններով, հարգելիներս, լավ, շատ կարեւոր է դիմադրողականությունը պահելու համար։ Հաջորդ կարևոր բանը, որ ուզում եմ նշել, շատերը միգուցե բաց են թողնում, ուզում եմ նշել զբոսանքի մասին, որքան էլ որ բնական է ամառվանից հետո զբոսանքը այդքան էլ հաճելի չի տրվում, անձրևոտ է, քամոտ է, մի քիչ սառն է եւ այլն, այնուամենայնիվ հիշեք, որ օրը 30 րոպեից ավել միգուցե պետք է քայլեք, ամենակիչը 30 րոպե, ինչու, որովհետև քայլքի միջոցով բաց են, որ մենք շնչում ենք բավարար քանակությամբ թթվածին, այդ թվում նաեւ սինթեզվում են հորմոններ, էնդորֆիններ, այսինքն հաճույքի, տրամադրության հորմոններ։ Այդ պատճառով չենք գալիս տուն ու պարզապես փաթաթվում ինչ-որ տաք հագուստի մեջ ու թեյ խմում, հա, նաև քայլում ենք անպայման ամենակիչը 30 րոպե։ Հաջորդ կարևոր կանոնը հարգելնես, որ դուրս եմ գրել, է տենա, որ մենք մշտապես պետք է ունենանք ձեռքի տակ դիմակներ եւ ախտահանիչ միջոցներ, եւ երբ հանկարծ հայտնվում ենք ինչ-որ կոլեկտիվում, որտեղ ինչ-որ մեկը փրշտում, հազում է, քիթը քաշում է եւ այլն, այդ դեպքում հագնենք այդ օգնող միջոցները, ձեռքերը ախտահանենք, որպեսզի այո չշնչենք այդ վիրուսները կամ բակտերիաները, դա կօգնի իհարկե պաշտպանվել համապատասխան այդ վարակից, հա։ Եվ մի շատ կարևոր կետ, որը եւս անտեսվում է մեզանից շատերի կողմից, հաճախ լվացվեք հարգելիներս այս սեզոնին, որովհետեւ մենք անընդհատ դիպչում ենք, չէ՞, բնական է, որ գնում ենք աշխատանքի, միգուցե, չգիտեմ, համասարան, դպրոց, մանկապարտեզ եւ այլն, ու անընդհատ մենք դիպչում ենք տարբեր իրերի, ու այդ իրերին հնարավոր է դիպչած լինեն նաև այն մարդիկ, ովքեր որ ինչա կատարվում, ովքեր որ նաև ունեցել են որոշակի վարակներ, ու բնականաբար մենք քանի որ անթաց սովորություն ունենք մեր ձեռքին կպնելու, այդ վարակը շատ հեշտ անցկացնենք շնչառական մեր ուղիներ։ Այդ պատճառով շատ հաճախ հնարավորության դեպքում լվացվեք օճառով երկարատև, մինչև 20 վարկյան, 20-ից 50 վարկյան միջինում այդքանը, հա։ Եթե չեք լվացվում, գոնե ախտահանեք ձեռքերը, սա շատ կարևոր է իրոք շնչառական վարակները կանխարգելելու համար, եւ ոչ միայն շնչառական, աղեստամոքսային տրակտի վարակների կանխարգելման համար նույնպես շատ կարևոր պաշտպանական այսպես մեխանիզմ է, հա, կարելի ասել։ Եվ որ ամենա կարևոր վերջինը հարգելիներս, ուզում եմ նշել հետևյալը, եթե հանկարծ այնպես ստացի, որ իրոք մրսեք, միգուցե կամ վարակվեք,
շատ կարևոր մի բան կա, պետք է, այո, պետք է մնալ տանը, պասիվ վիճակում, չեմ ասում ամբողջ օրը անկողին է գրկել նստել, հա, կամ պարկել, չգիտեմ, ով ոնց է նախատեսում հիվանդ ժամանակը անցկացնի, այնուամենայնիվ մնալ տանը պասիվ ռեժիմում, այսպես ասած, տեսեք, երբ մենք հիվանդանում ենք, ինչի օրգանիզմը մեզ թուլացնում, հա, ոնց որ հավես չունենանք, ջերմում ենք միգուցե, այս ամեն ինչը նաև միտում ունի մարդուն ասելու, որ գիտես ինչպես չի, որ դու գնաս աշխատանքի, որովհետև դու թույլ ես, բնությունն է այդպես մեզ ստեղծել, որ մենք եթե հիվանդենք ու հանկարծ կա ինչ-որ հնարավոր, կարող է լինել ինչ-որ հնարավոր բարդություն, պետք է դա կանխենք, այո, տանը մնալով, էներգիան խնայելով, որպեսզի այդ էներգիան, որ մենք ունենք, ոչ թե վատնենք աշխատելու վրա, սովորելու վրա, այդ հիվանդ օրերին 1-2 օր պարզապես խնայենք այդ էներգիան, ուղենք դեպի մեր լավացումը, լիքը թեյ խմենք, հաճելի ժամանակ անցկացնենք, թե կուս հիվանդ ոչինչ, մի քիչ էլ քիթը քաշելով, բայց այնուամենայնիվ 1-2 օր ավելի լավ է մնալ տանը, քան գնալ աշխատանքի կամ դասի ու ունենալ հետագայում բարդություններ ու ավելի երկար ժամանակ չգնալ։ Լավ, կարծում ինձ հետ համաձայն եք։ Այսքանը հարգելիներս, այս կետերը կարծում եմ բոլորդ էլ գիտեք իհարկե, բայց ես հավաքեցի իրար կողքի, որպեսզի ձեզ ավելի հեշտ լինի օգտվել։ Իսկ դուք գրեք անպայման օգտակար էր հոլովակը, լայքեք, օգտակար էր թե ոչ, թե ոչ մոռացա, լայքեք և բոլորիդ մաղթում առողջություն, բոլորիս առողջություն և խաղաղություն հարգելիներս, լավ եղեք, սկսեցեք։